Քանի որ ժամանակ մնաց, ուզում եմ անդրադառնալ նաև հետևյալ հարցին։ Երեկ մի օրենքի նախագիծ էինք քննարկում, էլի կոռուպցիայի հետ կապված որոշակի կարգավորումներ մտցնելու համար, եւ ես առաջարկեցի, որ օրինակ այն կազմակերպություններում, որտեղ կառավարությունը մասնաբաժին ունի, խոսքը Ամոսար, Վիվասել եւ պղնձամոլիբդենային, համենայն դեպս այդ երեք այս բանին հիշեցի, միգուցե ավել հատվածներ կան, այդտեղ նշանակված մարդիկ ունենան պարտավորություն հայտարարագիր ներկայացնելու։ Օրինակ ես պետք է անկեղծ լինեմ, ես ինչու չպետք է իմանամ, թե օրինակ Գնել Սանոսյանը պաշտոնը լքելուց հետո նախ ինչ ունի հիմա եւ ամուս սարում նշանակվելուց հետո ինչպիսի հաջողությունների է հասել։ Կամ օրինակ պղնձամոլիբդենային այդ կոմբինատում նշանակված իմ համաքաղաքացի Նարեկ Բաբայանը, ում մասին ուղղակի լեգենդներ են պտտվում մեր քաղաքում, ընդհանրապես մարզում։ Մի հատ գնացեք հարցրեք Նարեկ Բաբայանի մասին մինչև 18 թվականը եւ հիմա հարցրեք Նարեկ Բաբայանը ինչպիսի հաջողություններ ունի։ Յուրաքանչյուր կապանցի, քաջարանցի ձեզ կբացահայտի, թե ինչպիսի հաջողությունների է ինքը հասել։ Բայց ես այդ լեգենդներին, այդ միֆերին չտրվելու համար ասում եմ, որ այն մարդիկ, ովքեր նշանակվում են այդ պաշտոնների, իրենք պետք է ներկայացնեն հայտարարագիր, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը հասկանա, թե որտեղ էին եւ հիմա որտեղ են գտնվում։ Շնորհակալություն։ Ռուբեն Ռուբինյան։ Հարգելի գործընկերներ, նոր տիկին Գրիգորյանը ինչ ասեց, որ կառավարությունը $500,000 գաղտնի ըստ ֆակտոր TV-ի բացահայտման, գաղտնի որոշմամբ $500,000 է տվել իր քաղաքական համախոհին։ Այս նախադասության մեջ ոչ մի բան ճիշտ չէր։